Ողջույն դոկտոր Սայմի սիրելի հետևորդներ, այսօր ուղիղ եթերում զրուցելու ենք Հերացի կլինիկայի եւ Շենգավի բժշկական կենտրոնի պլաստիկ վիրաբույժ Սեդա Նիկողոսյանի հետ։ Մեր այսօրվա զրույցի թեման է կրծքերի ձգում եւ փոքրացում։ Հիշեցնեմ, որ ձեզ ուզող հարցերը կարող եք գրել ուղիղ եթերի ընթացքում մեկնաբանությունների հատվածում։ Իսկ ես խոսքս սիրով փոխանցում եմ մեր հյուրին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ինձ այսօր հյուրընկալելու համար ձեր տաղավարում։ Այսօր կխոսենք մի շատ հետաքրքիր թեմայից կանանց համար եւ ինչու ոչ տղամարդկանց համար, քանի որ ցանկացած տղամարդ ցանկանում է իր կողքին ունենալ գեղեցիկ կին։ Կխոսենք կրծքերի ձգումից եւ փոքրացումից։ Մի փոքր ներկայացնեմ ինչ են իրենց ներկայացնում այդ երկու վիրահատությունները։ Կրծքերի ձգումը բժշկական տերմինաբանությամբ կոչվում է մաստոպեքսիա։ Այս դեպքում ուղղակի զուտ մաշկի հաշվին ձգելով կնոջ կուրծքը մենք կարող ենք ստանալ ավելի գեղեցիկ կլոր տեսքի կուրծք։ Հիմնականում նման պացիենտները մեզ դիմում են հետծննդաբերական եւ պոստլակտացիոն շրջանում, այսինքն երեխաներին կերակրելուց հետո։ Բայց ինչու ոչ, նաև ունենում ենք պացիենտներ, որոնք լինում են 17-18 տարեկան հասակի եւ ունենում են նման խնդիրներ։ Կրծքերի ձգումը հիմնականում, այսինքն պտոզը, կախվածությունը լինում է 3 աստիճանի, ըստ իր կախվածության չափսի մենք դիմում ենք տարբեր միջամտությունների։ Կարող ենք կրծքերը ձգել պերիարիոլար, այսինքն ձգում ենք ուղղակի արիոլայի շրջանից։ Երկրորդ տարբերակը դրանք վերտիկալ ձգումներն են ուղղահայաց եւ երրորդը արդեն տեանման։ Ըստ իս, որպես պլաստիկ վիրաբույժ ես հակված եմ վերջին տեաձև ձգմանը, քանի որ այն ապահովում է լիարժեք արդյունք եւ ծառայում է բավականին երկար ժամանակ։ Մյուս տարբերակը արդեն ավելի մեծ վիրահատություն է, կրծքերի փոքրացումը։ Դա խիստ տարբերվում է կրծքերի ձգումից, քանի որ թե վիրահատության տեխնիկան եւ թե ապակինումը ավելի երկարատև ընթացք է պահանջում, թե պլաստիկ վիրաբույժից եւ թե պացիենտից։ Նման վիրահատության դիմողները լինում են ավելի մեծ տարիքի կանայք, հիմնականում լինում են ավելի գեր կանայք, հիմնականում գեղձը լինում է մեծ երկու տարբերակով, ճարպային հյուսվածքի հաշվին եւ գեղձային հյուսվածքի հաշվին։ Եթե մեզ դիմում է պացիենտ, որը ավելի գեր է, նրա մոտ ավելի շատ գերակշռում է ճարպային հյուսվածքի հաշվին կրծքի մեծությունը, իսկ ավելի նիհարիկ կանանց մոտ գեղձային հյուսվածքն է գերակշռում։ Ասեմ, որ այս դեպքում ունենում ենք որպես վիրահատության բարդություն կարող ենք ունենալ արիոլայի նեկրոզը եւ այս վիրահատության դիմող կանայք պետք է ընտրեն բանիմաց գրագետ վիրաբույժի, քանի որ արիոլան սնուցվում է հատուկ անոթների միջոցով եւ վիրահատության ընթացքում եթե վնասվում են այդ անոթները, կինը ուղղակի կարող է կորցնել կրծքի արիոլան հարպտկային շրջանով։ Դրա համար կխնդրեմ դիմել բանիմաց վիրաբույժների։ Փորձեմ ներկայացնել ինչ առավելություններ եւ բարդություններ կարող են լինել կրծքերի վիրահատության դեպքում։ Առավելությունները թե կրծքերի ձգման, թե փոքրացման դեպքում արիոլայի նյարդավորումը, այսինքն զգացողությունը պահպանվում է։ Կինը հանգիստ կարող է դիմել այդ միջամտությանը եւ վստահ լինել, որ արիոլան հետագայում կունենա զգացողություն։ Կարող ենք կրծքերի ձգման միջոցով առանց իմպլանտների ունենալ գեղեցիկ կլոր տեսքի կրծքեր, քանի որ երբ ես նկարներ եմ տեղադրում իմ էջում բազմաթիվ կանայք հարցնում են կամ մտածում են, որ իմպլանտներ են տեղադրված, ասեմ, որ ոչ, հնարավոր է առանց իմպլանտների, ովքեր որ խուսափում են ունենանք գեղեցիկ արդյունքներ։ Ես իմ հետ նկարներ եմ բերել, նկարների միջոցով տեսնենք,
Տեսեք, այս դեպքում կնոջ կուրծքը կախված է, արիոլան գտնվում է ստորին սահմանում եւ իմ նշած տեաձև կտրվածքով, այսինքն կտրվածքն արվում է արիոլայի շրջանում, ուղղահայաց ուղիղ գծով եւ ստոր կրծքային ծալքով։ Այսինքն սպիերը արիոլայի շրջանում, քանի որ գունափոփոխման զոնա է, լինում են աննկատ։ Ստոր կրծքային ծալքի շրջանում սպի ենք ունենում, որը մնում է ստոր կրծքային ծալքի շրջանում եւ միակ սպին, որը որ լինում է նկատելի, լինում է ուղղահայաց արիոլայի ստորին եզրից մինչեւ ստոր կրծքային ծալք։ Այստեղ տեսնում ենք, որ կնոջ կրծքի վերին եզրը դատարկ է, ունենք փոսություն եւ ձգման միջոցով հնարավորություն ենք ստանում այդ ամբողջ կախ ընկած թե գեղձային, թե ճարպային հյուսվածքը բարձրացնել, ֆիքսել եւ ունենալ ավելի լեցուն գեղեցիկ կուրծք։ Մի քանի նկար նորից ցույց տամ այստեղ։ Նորից կնոջ կուրծքը կախված է, արիոլան գտնվում է ստորին սահմանում, ունենք վերևի բևեռի մեջ ընկած հատված եւ արդեն հետ վիրահատական արդյունքը ունենք կլոր տեսքի կուրծք։ Ասեմ, որ մաստոպեքսիայի ժամանակ հեռացվում է միայն մաշկը, այսինքն մենք գեղձին բացարձակ ձեռք չենք տալիս, գեղձը մնում է ինտակտ։ Կինը դրանից հետո կարող է հանգիստ վերադառնալ իր բնականon կյանքին ընդամենը մի քանի օր անց։ Ունեցել ենք պացիենտ, որը երկրորդ օրն անգամ գնացել է աշխատանքի հիվանդանոցում մաստոպեքսիայի դեպքում։ Մնում է պացիենտը 1 օր, 1 օրից հետո վերադառնում է լիարժեք իր կյանքին։ Իսկ կրծքերի փոքրացման դեպքում մի փոքր ավելի երկարում է միջամտությունը, քանի որ այդտեղ ավելի մեծ վիրահատության հետ գործ ունենք եւ պացիենտը մնում է կլինիկայում 2-ից 3 օր։ Այդպես։ Բարի, շնորհակալություն թեմային մանրամասն անդրադառնալու համար։ Այնուամենայնիվ մենք ունենք բազմաթիվ հարցեր, որոնք մեր ընթերցողները հղել էին նախապես, գուցե դրանք կրկնվեն, այնուամենայնիվ ընթերցեմ։ Ինչ մեթոդով է իրականացվում կրծքի ձգումը, արդյոք անզգայացում պահանջվում է թե ոչ, եւ հետ վիրահատական ինչ բարդություններ են հնարավոր։ Ես արդեն նշեցի մի քանի տարբերակ, իսկ ինչ վերաբերվում է անզգայացման տեսակին, եթե մենք դիմում ենք պերիալիոլյար, այսինքն ուղղակի արիոլայի շրջանով հատմանը, այդ դեպքում եւ վերտիկալ մասնահատման դեպքում հնարավոր է անգամ տեղային անզգայացմամբ կատարել, բայց եթե կուրծքը արդեն տոզը 3-րդ աստիճանի է, որը որ ցուցված է տեաձև կտրվածքով, հիմնականում կարելի ասել մեզ դիմում են հենց նման խնդրով կանայք, մենք արդեն ստիպված պետք է նարկոզով վիրահատենք, քանի որ ավելի մեծ վիրահատություն է։ Բարդություններից կարող են լինել ցանկացած վիրաբուժական բարդություն, որը որ լինում է, կլինի դա փոքրիկ հեմատոմաներ, վերքի ինֆեկցիում, դա բոլոր վիրահատություններին են պատահում։ Մյուսը կարելի ասել մաստոպեքսիայի ժամանակ, ուղղակի ձգման ժամանակ մենք բարդության հետ չենք առնչվում։ Բարդություն կարող է լինել փոքրացման ժամանակ, ես արդեն նշեցի, կարող է կինը կորցնել արիոլան իր հարպտկային շրջանով, դրա համար պետք է ուղղակի դիմել բանիմաց պլաստիկ վիրաբուժի։ Բարի, ընթերցեմ մեր հաջորդ հարցը։ Ինչպես է պետք նախապատրաստվել վիրահատությանը, անալիզներ պետք է հանձնել նախապես եւ ինչ անալիզներ, եթե պետք է հանձնել։ Անալիզներ վիրահատությունից առաջ հանձնում է այդ ամբողջ ստանդարտ փաթեթ գոյությունի, որ բոլոր վիրահատություններից առաջ հանձնում են պացիենտները, տվյալ դեպքում ավելանում է միայն կրծքերի սոնոգրաֆիա կամ մամոգրաֆիա։ Մենք ուղարկում ենք մամոլոգների մոտ, մամոլոգները իրենք որոշում են ըստ կրծքի եղած բարդության, ըստ հիվանդի տարիքի կինը դիմի սոնոգրաֆիայի, թե մամոգրաֆիայի, հետազոտելով ամբողջ կուրծքը, եթե չունենք որևիցե խնդիր, դիմում ենք արդեն նշված վիրահատությունների։ Ասեմ, որ անգամ եթե ունենք խնդիր կրծքում, մենք հաճախ համագործակցում ենք մամոլոգների հետ, վիրաբույժների հետ արդեն, ուռուցքաբանների հետ եւ միասին կարող ենք անգամ խնդրի դեպքում լուծել այդ վիրահատության հարցը։ Բարի, ընթերցեմ հաջորդ հարցը։ Կրծքերը ձգելուց հետո արդյունքը որքան է պահպանվում եւ ինչը կարող է ազդել արդյունքի պահպանման վրա։
Կրծքերը ձգելուց հետո կարելի ասել արդյունքը պահպանվում է այնքան, մինչև որ կինը նորից գիրանա, նորից նիհարի, այդ դեպքում կարող է լինել արդյունքի ինչ-որ որոշակի ձևախախտում։ Եթե հետվիրահատական ընթացքում կինը չի հղիանում, չի կերակրում, այսինքն կարող է հղիանալ, կերակրել, ուղղակի խնամել կուրծքը, եթե կինը ամբողջ կերակրելու ընթացքում կրի համապատասխան կրծկալ, ապա մենք կրծքերի պտոզ կարելի ասել չենք էլ ունենա։ Հիմնական խնդիրը լինում է այն ժամանակ, երբ որ կանայք կերակրում են երեխաներին, այդ ընթացքում կուրծքը մեծանում է, չափից ավելի ձգվում է, կանայք համապատասխան հագուստ չեն կրում այդ ընթացքում եւ ունենում ենք մաշկի էլաստիկության ընկճում, կախվում է կուրծքը, եթե խնամվի այն ցուցումներով, ինչ որ մենք ենք ասում, ապա շատ երկարատև տարիներ կինը կունենա այդ գեղեցիկ արդյունքը։ Բարի, այստեղ կրծքերի փոքրացման հետ կապված հարց ունենք, բացի էսթետիկ նպատակներից ուրիշ որ դեպքերում է անհրաժեշտություն առաջանում փոքրացնել կուրծքը։ Շատ հաճախ մեզ դիմում են կանայք, մի քիչ ավելի տարիքով մեծ, բայց մի քանի օր առաջ ինձ անգամ դիմել էր 17 տարեկան աղջիկ, շատ մեծ կրծքերով։ Դա կարող է առաջացնել առաջինը ողնաշարի վրա գերծանրաբեռնվածություն, հետագայում ողնաշարի գրիժաների արկայություն կարող է լինել այդ ծանրությունից եւ կնոջ հիմնականում առողջական խնդիրներ են առաջանում։ Բարի, անդրադառնանք մեր հաջորդ հարցին, մի աղջիկ գրում է, ես 25 տարեկան եմ, բնականից կրծքերս մի փոքր կախված են, եթե հիմա վիրահատեմ, ապա տարիքի հետ նորից կկախվեն, այսպիսի հարց։ Տարիքի հետ գնում է ծերացում, այսինքն եթե դուք հիմա 25 տարեկան եք, բնականաբար 45 տարեկանում այն տեսքը չեք ունենալու, ինչ որ 25-ում, բայց շտկելուց հետո, եթե կրում եք համապատասխան հագուստ, ամբողջ կյանքի ընթացքում խնամքով եք վերաբերվում, այսինքն թույլ չենք տալիս, որ մաշկի էլաստիկությունը ընկնի, քսում են համապատասխան յուղային քսուկներ, արդյունքը կարելի ասել կարող է պահպանվել 20-30 տարի։ Շնորհակալություն, անդրադառնանք հաջորդ հարցին, ես գիրանալու հակով ունեմ, երբ գիրանում եմ, կրծքերս մեծանում են, երբ նիհարում եմ, կրծքերս նույնպես նիհարում են, ուզում եմ փոքրացնել կուրծքս, բայց մտավախություն ունեմ, որ եթե նորից գիրանամ, ապա վիրահատությունից հետո կուրծքս նորից կմեծանա, ինչ խորհուրդ կտաք։ Տեսեք, հիմնականում կուրծքը մեծ լինում է երկու խնդրի պատճառով, ճարպային հյուսվածքի և գեղձային հյուսվածքի։ Եթե տվյալ պացիենտը նշում է, որ գիրանալուց և նիհարելուց կրծքի չափսն է փոխվում, ուրեմն նշանակում է նրա մոտ հենց ճարպային տեսակն է։ Նման պացիենտները ցանկալի է վիրահատվեն, քանի որ փոքրանալու դեպքում եւ առողջական խնդիրներն են պակասում եւ կյանքի որակն է լավանում։ Իսկ հետագայում չգիրանալու համար ուղղակի կարելի է զբաղվել սպորտով եւ հետեւել իրեն։ Բարի, ընթերցեմ հաջորդ հարցը, ունեմ կրծքի ասիմետրիա, որը առաջացել է քաշ հավաքելուց հետո։ Եթե վիրահատության միջոցով ասիմետրիան շտկեմ, հետագայում նորից կարող է առաջանալ այն։ Ոչ, նման ասիմետրիան կարող է լինել հորմոնալ պատճառով եւ ուղղակի բնականից ժառանգական ասիմետրիա։ Եթե կա ժառանգական ասիմետրիա, վիրահատությունից հետո շտկելուց հետո միանշանակ այն չի փոփոխվի։ Եթե անգամ կա էնդոկրին խնդիրներ, նորից մենք համագործակցում ենք էնդոկրինոլոգների հետ, պացիենտը ստանում է համապատասխան բուժում եւ վիրահատությունից հետո ոչ մի խնդիր չի առաջանում։ Այստեղ մի հարց ունենք հղիության ծննդաբերության հետ կապված, կարծես թե դուք պատասխանել եք, այնուամենայնիվ ընթերցեմ, ամուսնացած չեմ, երեխաներ չունեմ, ուզում եմ մեծացնել կուրծքս, ուզում եմ իմանալ, հետագայում հղիությունը եւ ծննդաբերությունը արդյոք ազդեցություն կունենան կրծքերիս ձևի վրա։ Այստեղ մեծացման հարց է, կրծքերի փոքրացման հետ կապ չունի։ Մեծացնում են կուրծքը երկու տարբերակով հիմնականում, կարող են մեծացնել իմպլանտների օգնությամբ եւ կարող են մեծացնել ճարպային հյուսվածքի լիպոֆիլինգի, բոլորս արդեն երևի թե ծանոթ, այդ վիրահատության միջոցով։
Իմպլանտները իրանք տեղադրվում են թե գեղձի տակ, թե մկանի տակ, այսինքն նորից գեղձը լինում է ինտակտ, հետագայում հանգիստ կարող է կերակրել, նույնը լիպոֆիլինգի ժամանակ։ Եվ նշեմ, որ շատ աղջիկներ հենց դիմում են մեզ իմպլանտ տեղադրելու խնդրով, երբ որ զննում են կնոջ կուրծքը, ես այդպիսի պացիենտի նկար հիմա ցույց տամ ձեզ, երբ որ զնում են կնոջ կուրծքը, Նրան խորհուրդ ենք տալիս, որ իմպլանտ, եթե չի ուզում կինը մեծ ավելի չափսի կուրծք, հնարավոր է կուրծքը ձգել, կլոր տեսքի բերել առանց իմպլանտի տեղադրման։ Ասեմ, որ բազմաթիվ կանայք շատ հավանում են այդ տարբերակը եւ ուղղակի չէին էլ պատկերացնում, որ հնարավոր է կրծքին տալ գեղեցիկ տեսք առանց իմպլանտի օգնության։ Ու նշեմ, որ եթե օրինակ նման կախված կրծքում տեղադրվի իմպլանտ առանց կուրծքը ձգելու, որը որ լինում են մեզ դիմում են արդեն տեղադրված իմպլանտով, պացիենտներ շատ ավելի վատ արդյունք կլինի, քանի որ պատկերացրեք մենք ունենք այստեղ բավականին մեծ կախված գրպանիկներ, մեծ չափսի իմպլանտ տեղադրելով փորձում են վիրաբույժները զբաղեցնել այդ ծավալը եւ տալ կրծքին ձիգ տեսք։ Բայց ինչ է կատարվում, իմպլանտը ընկնում է այս գրպանիկի մեջ, ունենում ենք շատ ավելի տգեղ կուրծ, քան լինում է նախնականում, այսինքն իմպլանտը այս գրպանիկով հանդերձ արեոլայով միասին կախվում են, ունեցել ենք անգամ մինչև պորտը կախված այդպիսի կրծքեր։ Դրա համար եթե ունեք կրծքերի կախվածություն, եթե տեղադրվելու է իմպլանտ, զուգահեռ իմ խորհուրդն է, որ անպայման կատարվի մաստոպեքսիա, այսինքն միայն իմպլանտ տեղադրելով դա հարցի լուծում չէ։ Այստեղ մի հատ էլ նկար ցուցադրեմ։ Նորից նման պացիենտ, որը նախընտրել է առանց իմպլանտների ձգել կուրծքը, ընդամենը վիրահատությունից 15 օր անց արված նկար է, ու նշեմ, որ վիրահատության 14-րդ օրը կարերը հանվում են, կինը հանգիստ կարող է գնալ լողափ, զբաղվել սպորտով, ինչ ցանկանում է անել։ Բարի, շնորհակալություն, այստեղ եւս մեկ հարց մայրիկներից մեկն է գրել, կերակրող մայր եմ, կաթը ձախ կրծքումս ավելի շատ է, քան աչում, արդյունքում ձևավորվել է ասիմետրիա, ինչ խորհուրդ կտաք անել, հնարավոր է այնպես անել, որ ասիմետրիա չլինի կերակրելուց, իսկ եթե այն պահպանվի հետագայում, ապա ինչպես շտկել։ Տեսեք, կերակրող կանանց մոտ լինում է, որ մի կրծքով ավելի շատ են կերակրում, քան մյուս կրծքով, պետք է սպասենք կերակրման լիարժեք ավարտը մինչև, քանի որ ավարտից հետո միգուցե ինքն իրենով մաշկի էլաստիկությունը այնքան լավ է այդ կնոջ մոտ, որ ինքն իրենով կրճատվում է եւ հավասարվում են կրծքերը։ Սպասում ենք 1-2 ամիս, ուղարկում ենք նորից մամոլոգների մոտ, կատարվում է սոնոգրաֆիկ հետազոտություն, կաթնածորաններում հետազոտվում է կաթի բացակայությունը։ Եթե այդ ժամանակ տեսնում ենք, որ կա ասիմետրիա, նոր արդեն մենք ենք զբաղվում նման պացիենտով, կատարվում է վիրահատություն հավասարացնելու համար կրծքերը, իսկ կանխելու համար ուղղակի նորից կրեք համապատասխան ճիշտ հագուստ։ Այսպիսի հարց չգիտենք որքանով կհամապատասխանի ձեր մասնագիտությանը, այնուամենայնիվ հնարավոր է մարզումների միջոցով ձգել կուրծքը։ Մարզումների միջոցով, եթե կուրծքը շատ մեծ չափսերի է եւ գերակշռում է ճարպային հյուսվածքը, ընդհանուր նիհարելով, բնականաբար կուրծքը չափսերով կփոքրանա, իսկ ինչ վերաբերում է մաշկի հարցին, այստեղ արդեն գրավիտացիան գալիս է եւ անօգուտ են դառնում մարզումները, պետք է դիմել ուղղակի մաստոպեքսիայի։ Սրա լավ կողմը կա, եթե հնարավոր է նիհարել եւ ուղղակի դիմել մաստոպեքսիայի, պացիենտը ավելի լավ է նիհարի ամբողջովին, կուրծքը ինչքան որ կախվում է, կախվի, հետո նոր դիմի պլաստիկ վիրաբույժի, որ ունենա ավելի գեղեցիկ արդյունք եւ այդ փոքրացման վիրահատությունը, որը որ պետք է հիվանդանոցում ինքը մնար 2-3 օր, այս դեպքում արդեն կդիմի մաստոպեքսիայի, ուղղակի մաշկի ձգման, հաջորդ օրը դուրս կգրվի եւ կապտի իր լիարժեք կյանքով։ Բարի, եւս մեկ հարց, շուկայում քսուկներ կան, որոնք խոստանում են ձգել կրծքի մաշկը կրծքով կերակրելուց հետո։
Արդյոք դրանք էֆեկտիվ են ձեր կարծիքը նման քսուկների վերաբերյալ։ Բացարձակ էֆեկտիվ չեն, ասեմ, որ մաշկի միջոցով ներծծումը շատ վատ է ընթանում եւ դա ուղղակի խաբեություն է, անիմաստ պետք չէ նման քսուկներին դիմել, ավելի լավ է կայացրեք ձեր որոշումը, մեկ անգամ վիրահատվեք, ունեցեք լիարժեք արդյունք։ Բարի, այստեղ մեկնաբանություններում այսպիսի հարց եմ տեսնում, բժշկուհի ջան, կանդրադառնաք արժեքներին, երևի ինչ-որ միջին շեմ նշենք։ Նշեմ մաստոպեքսիայի վիրահատությունը սկսվում է 450,000 դրամից սկսված, իսկ արդեն փոքրացումը, որը որ մի քիչ ավելի բարդ վիրահատություն է, պետք է զննենք, տեսնենք ինչ խնդիր է, ինչի հաշվին է, նոր կասենք, մաստոպեքսիան արժե 450,000 դրամ։ Բարի, շնորհակալություն, այսքանով մեր հարցերն ավարտվեցին, շնորհակալություն ենք հայտնում բժշկուհուն հարցերին պատասխանելու համար, իսկ ես հիշեցնեմ, որ մեր ուղիղ եթերը կարող եք դիտել դոկտոր Սեյմի Facebook-յան էջում այցելելով տեսանյութեր բաժինը, ինչպես նաև մեր Instagram-ում եւ դոկտոր Սեյմ կայքում։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր պլաստիկ վիրաբույժ Սեդա Նիկողոսյանը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։